Բուհերի ընդունելության հայտագրման երկրորդ փուլի ամփոփ պատկերով դիմորդների հետաքրքրությունները շարունակում են կենտրոնանալ ավանդաբար հեղինակավոր բուհերի եւ բարձր վարձատրվող մասնագիտությունների ուղղությամբ։ Միաժամանակ կրթական ասպարեզ են եկել նաեւ նոր մասնագիտություններ, օրինակ միջավայրի դիզայն մասնագիտությունը։ Փորձագետները սա կապում են երկրում ակտիվորեն զարգացող շինարարական աշխատանքների հետ։ Ամենապահանջված մասնագիտացումների եռյակը կրկին գլխավորում են բժշկական եւ իրավաբանական ուղղությունները։ 22 բուհ 53 մասնագիտություն ունի ընդամենը 1 դիմորդ։ Ընդհանուր 31 բուհի 119 մասնագիտություններ ընդհանրապես չհայտագրված դիմորդներ։ Ունենք նաև երրորդ բուհ, չի բացառում, որ այս մասնագիտությունները նորից դիմողներ լինեն։ Մինչև որոշ մասնագիտություններում հետաքրքրությունը գնալով մեծանում է, ինչպես օրինակ դիզայներական կամ ծրագրավորական մասնագիտացումներն են, մյուսներում, հատկապես գյուղատնտեսական ուղղություններում պատկերը լրիվ հակառակն է։ Ագրարային ոլորտի մասնագիտությունները շարունակում են քիչ պահանջված մնալ, չնայած մասնագետների համոզմամբ մի քանի ոլորտներում ապագայում երկիրը կարող է բախվել շատ լուրջ կադրային խնդիրների։ Պետությունը նա պիտի ուսումնասիրի, թե որ մասնագիտություններն են, որ արդիական են լինելու սրանից 4-6 տարի հետո, որովհետեւ շրջանավարտները հետո կարողանան օգտագործվել պետության կողմից որպես մասնագետներ այդ բնագավառներում։ Եթե կրթական քաղաքականությունը ձևավորվի ոչ թե աշխատաշուկայի ուսումնասիրությունների, այլ ձևավորված պատկերացումների հիման վրա, ըստ փորձագետների Հայաստանը կունենա մի իրավիճակ, երբ որոշ ոլորտներում գործատուները ստիպված կլինեն խոշորացույցով աշխատակիցներ գտնել։ Պետական պատվեր լավ սովորած ավարտողների համար դեռևս չունենք։ Պատվեր, որ մարդիկ ավարտելուց հետո կարողանան պետության համար աշխատողներ դառնալ։ Պետք է պլանային մոտեցումը մեր ուղեղներից դուրս գա։ Պետք է բուհերը ինքնուրույն որոշեն, թե ում դարձնել իրենց ուսանողը։ Ընդունելության գործընթացը դեռ ավարտված չէ, բայց արդեն տեսանելի է, որ երիտասարդների մասնագիտական ընտրությունները շարունակում են ձևավորել ոչ միայն անձնական հետաքրքրություններով, այլ նաև հասարակական սպասումներով եւ բուհերի հեղինակությամբ։ Իսկ թե այսօրվա պահանջված մասնագիտություններից որոնք իսկապես պահանջված կմնան տարիներ անց, մասնագետների դիտարկմամբ կախված կլինի տնտեսության զարգացման ուղղություններից։ Թադևոսյան, ժամը լրատվական։